Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Դաշտը շատ է լցվել համարձակ աղջիկներով, Էվա Խաչատրյանը նախկին համարձակը չլինելու, նոր նախագծերի և Եգիպտոս մեկնելու մասին։ Դերասանուհի Էվա Խաչատրյանն այս շրջանում զբաղվածություն ունի թե հեռուստատեսային նախագծում, թե թատրոնում։ Թերթայեմ Լայֆի հետ զրույցում Էվան խոսել է նոր լուսանկարների, քննադատությունների, մասնագիտական զբաղվածության և Եգիպտոս մեկնելու մասին։ Դերասանուհին նոր լուսանկարներ ունի, որոնք իր խոսքով պատահական են ստեղծվել։ Կամերային թատրոնի ֆինանսական գծով տնօրենն է նկարել թատրոնի Փիեր մենեջերի ծննդյան օրը։ Լուսանկարներն այդ երեքն են, առանձնահատուկ չենք պատրաստվել, պարզապես որոշեցի նկարվել։ Առհասարակ լուսանկարվել շատ եմ սիրում, պատրաստ եմ արագ իմպրովիզների, կարող եմ 10 րոպեում պատրաստվել և լուսանկարվել, կերպար ստանալ։ Լուսանկարվելիս ինձ համար մեծ նշանակություն ունի վարկյանի էմոցիայի ֆիքսումը։ Եթե լուսանկարվելն աշխատանքի զուգահեռ ամեն օր լիներ, հաստատ չէի հոգնի, այն ինձ հեշտ է տրվում, ասում են ֆոտոխցիկն ինձ սիրում է։ Չես կարող ուղակի լուսանկարվել, ինչպես ֆիլմում ես դեր կերտում, այնպես էլ կադրում ես կերպար ստանում, ասաց նա։ Խոսելով հայ իրականության համար համարձակ լուսանկարների մասին Էվան նշեց. «Դաշտը շատ է լցվել իսկական համարձակ աղջիկներով. Ես այն համարձակը չեմ, ինչպիսին տարիներ առաջ էի. Ինստագրամում հարյուրավոր դերասան և ոչ դերասան մարդկանց եմ հանդիպում, ովքեր միանշանակ շատ ավելի համարձակ շարքեր են ունենում. Իմ լուսանկարները համարձակ չեմ համարում, բայց առհասարակ համարձակ մարդ եմ և կարծում եմ, մեր մասնագիտության մեջ պետք է համարձակ լինի, այլապես անհետաքրքիր կլինի, նույնիսկ անիմաստ եմ համարում դա համարձակություն անվանելը, դա մասնագիտական պարզ դրսևորում է, մեկ այլ երկրում այդ դրսևորումը համարձակություն չի համարվում, ժամանակները շատ են փոխվել». Ըստ դերասանուհու իսկապես համարձակ վերջին ֆոտոշարքն արել է մոտ 6 տարի առաջ։ Պաճառն այն է, որ ինձ հետաքրքրող համապատասխան առաջարկ չեմ ունեցել, չի եղել լուսանկարիչ, որին կկարողանամ վստահել, որովհետև ամեն լուսանկարիչ չէ, որ համարձակն էսթետիկ է մատուցում, ընդգծեց նա։ Էվան նկատեց, որ քննադատություններին առողջ է վերաբերում, երբեմն նույնիսկ անտարբեր։ Ինձ համար լավ քննադատությունը լավ բան է, աշխատանքի մոտիվացիա է։ Եթե խոսքը որոշ օգտատերերի մաղձի մասին է, դրանց ոչ մի կերպ չեմ վերաբերում, որովհետև գիտեմ, իսկապես ասելիք ունեցող մարդն անիմաստ մեկնաբանություններ թողնելու համար ժամանակ չի ծախսում։ Ժամանակին նեղ սրտում էի, բայց երբ գիտես ինչ ես ընտրել, իսկապես դերասան ես, դա քո օդն ու ջուրն է, գիտակցում ես, որ հանրային մարդ ես և նորմալ է, որ քեզ քննարկեն, 13 տարուց ավելի է, ասպարեզում եմ, ամեն ինչ չէ, որ ինձ կարող է խոցել և ամեն մեկի կարծիքի հետ չէ, որ հաշվի եմ նստում, բնականաբար իմ շրջապատում կան մարդիկ, ովքեր ինձ խորհուրդներ են տալիս, ես էլ ընդունում եմ, ասաց նա։ Դերասանուհին հայտնեց, որ նորություններ ունի թե հեռուստատեսությունում, թե թատրոնում։ 16 մասանոց նախագծում ոչ շատ մեծ դեր ունեմ, աշխատել եմ ռեժիսորի հետ, ում հետ երկար տարիներ ուզում էի աշխատել, այս պահին այլ մանրամասներ չեմ կարող ասել։ Թատրոնում իմ և դերասան Մխիթար Ավետիսյանի մասնակցության պրեմիերա է սպասվում, 5 պատմություն սիրո մասին ներկայացման մեջ մարդիկ կտեսնեն 5 տարբեր պատմություն, 5 տարբեր կերպար, 1 կոնցեպտի մեջ, վատարող չէի, պրեմիերան հետաձգվեց, ասաց նա ու հավելեց, որ միջև այդ մեկ շաբաթով կմեկնի Եգիպտոս հանգստանալու, վաղուց ծովում չի եղել։